Ծիր մեդիան ներկայացնում է։ Բարև ձեզ, սիրելի դիտողներ, այսօր Ծիր մեդիայի հիմք հաղորդման հերթական թողարկումն է։ Հիմք հաղորդման մեր հյուրն է Պետո Սեֆիլյանը, ողջույն Պետո ջան։ Ողջույն, ողջույն, գալ։ Շնորհակալ եմ, որ ժամանակ ես գտել հյուրընկալվել Ծիր մեդիային։ Ես էլ եմ շատ ուրախ, որ առաջին արտազրույցը որը ստեղ պաշտոնական ստեղ եմ տալիս։ Շատ լավ, Պետո ջան, մի փոքր ներկայացնենք, լավ, դու ինչ զբաղվածություն ունես հիմա, այսինքն ինչ մասնագիտական ուղղվածությամբ ես աշխատում։ Մասնագիտությամբ արդեն 7 տարի է զբաղվում եմ, ծրագրավորող եմ։ Պետական համալսարանն եք, չէ՞, ավարտել։ Հա, ավարտել եմ պետական համալսարանի Կիրառական Մաթեմատիկայի ֆակուլտետը։ Հետո անցել եմ աշխատանքի ծրագրավորող որպես։ Առաջին 6 ամիսը, այսինքն սկզբնական վիդեո մոնտաժով եմ զբաղվել սեփական ձեռնարկությունում առանձին։ Հետո ընդունվել եմ աշխատանքի Viva Cellentes-ում որպես ծրագրավորող։ Եվ մինչև հիմա հանդիսանում եմ Viva Cellentes-ի աշխատող։ Նաև ընթացքում տարբեր պրոյեկտների եմ մասնակցել ծրագրավորման եւ բավականին հաջողակ պրոյեկտներ են ստացվել։ Շատ չպատմեմ դրանց մասին, չեմ կարծում, թե այդ կհետաքրքրի մարդկանց։ Մի նախադասությամբ, եթե ամփոփենք, քո զբաղվածությունը կապված է տեղեկատվական տեխնոլոգիաների, IT ոլորտի հետ։ IT ոլորտի աշխատող եմ ու արդեն մոտավորապես 7 տարի է ուրիշ գործունեությամբ չեմ զբաղվել։ Ու հետաքրքրություն, հետաքրքրվել եմ քաղաքականությամբ։ Բարզա, ամեն մարդ էլ պիտի հետաքրքրվի իր երկրի պետության ապագայի տեսլականի մասին պիտի մտածի, ներկա խնդիրներով, երկրի ներկա խնդիրներով, ինչպես նաև, այսինքն սովորական մարդ, քաղաքացիական պարտք, որպես այդպես կարելի ներկայացնեմ, հետաքրքրվել եմ քաղաքականությամբ, բայց չեմ զբաղվել որպես այդպեսին քաղաքականությամբ։ Պարզ է, որ քաղաքականությամբ չես զբաղվում, քաղաքական գործիչ չես, Պետո ջան, բայց որպես հայ մարդ, երիտասարդ, բավականին այսպես քո գիտակից կյանքի մեծ մասը անցել է ազգային պայքարի մեջ եւ դու մասնակցել ես դրան, պատկերացնում ես ինչ է, այ քո գնահատականով ինչ վիճակում է Հայաստանը գտնվում եւ Հայաստանը ներկայում ինչ խնդիրներ պետք է լուծի, որպեսզի կարողանանք ազգային պետություն ունենալ։ Այս պահին Հայաստանը ամենաբարդ իրավիճակում է գտնվում վերջին մոտավորապես 20 տարվա ընթացքում ամենաբարդ իրավիճակն է։ Իմ կարծիքով ունենք անվտանգային խնդիրներ շատ մեծ, ունենք սպառնալիքներ արտաքին, առաջին հերթին Ադրբեջան, Թուրքիա եւ Ռուսաստան։ Այդ երեք երկրներից սպառնալիքներ կան Հայաստանի անվտանգության վրա, այսպես ասած։ Եվ Հայաստանը խնդիր ունի նախ անվտանգային անկախություն ձեռք բերելու առաջին հերթին, բայց միջև անվտանգային անկախություն ասելով ինչ նկատի ունեմ, որ սահմանները պետք է պաշտպանեն հայերը, այլ ոչ թե ռուս խաղապահները կամ ռուսական զորքերը, ինչպես դա օրինակ հիմա սկսած Վարդոնց օթանավականի սահմանապահները, այնտեղից սկսած վերջացած Սյունիքում, վերջացած Գորիսով, վերջացած Արցախում տեղակայված ռուս խաղապահներով, այսինքն որպեսզի զարգացնենք մեր անվտանգային համակարգը, ժամանակ է պետք մեզ, որպեսզի այսպես ասած ստեղծենք ու կայացնենք մեր այսպես ասած պաշտպանական ոլորտը, ռազմական ոլորտը, նորարարական լուծումներ մտցվեն, պետք է արվի մեծ տեղեկատվական տեխնոլոգիաների կտոր, պետք է ունենա իր մեջ, իմ կարծիքով աշխարհը տանում է նրան, որ արդեն ՏՏ-ն նորագույն տեխնոլոգիաները պետք է ամբողջ ինանոցով օգտագործի, եւ մեզ պետք են մեծ քանակի զինամթերք, որ չունենք այս պայդրությամբ, մեզ ուժեղ դաշնակից է պետք, որ չունենք։ Այսինքն պետք է մենք լուծելու համար այդ խնդիրը կարևորագույն, նոր դրանից հետո որ հնարավոր կլինի տնտեսական ավանդագություն ունենալ, տնտեսություն զարգացնել եւ կայացնել պետականությունը, ըստ քո խոսքերի, ինչքան ես ընկալեցի, հուսալի եւ վստահելի դաշնակից պետք է ունենանք։ Այ այդ առումով արտաքին մեր հարաբերություններում
եւ այսօրվա փոփոխվող աշխարհում ինչ հնարավորություններ ես դու տեսնում։ Նախևառաջ ուժեղ դաշնակից ասելով, այսպես ասենք, երկրների միջև հարաբերությունները այնպես չեն, ինչպես մարդկային հարաբերությունները, այսինքն չես կարող ունենալ հավերժ ընկեր, ինչպես օրինակ մարդկային հարաբերություններում։ Արտաքին քաղաքականությունում կա շահեր։ Այս շահերի համընկնումով հնարավոր է դաշնակից ձեռք բերել։ Հիմա պետք է ուղղակի նայենք, ում հետ է մեր շահերը համընկնում։ Ադրբեջանի, Թուրքիայի, Ռուսաստանի, թե Ամերիկայի եւ Եվրոպայի, թե կուս Չինաստանի, Հնդկաստանի, ում հետ է համընկնում մեր շահերը։ Հիմա տվյալ պահին մեր շահերը համընկնում են ԱՄՆ-ի հետ, Եվրոպայի հետ, Արևմուտքի հետ, մի խոսքով, եւ չի համընկնում, նույնիսկ հակասում է մեր շահերը Ռուսաստանի, Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Հետևաբար մեզ դաշնակից հնարավոր դաշնակիցներ կարող լինեն Ամերիկայի Միացյալ Նահանգները, ինչպես նաեւ պետք է դիտարկենք մեր ով որ մեր թշնամին է, մեր բարեկամն է հասկացությունը, այսպես ասած մեր թշնամիները ովքեր են՝ Թուրքիան, Ռուսաստանը եւ Ադրբեջանը։ Իսկ ովքեր են Ռուսաստանի թշնամիները, օրինակ Ուկրաինան, օրինակ Վրաստանը, օրինակ ովքեր են Թուրքիայի թշնամիները, Հունաստանը, Եգիպտոսը, Արաբական երկրներ, Արաբական աշխարհը, նո արաբական շատ երկրներ։ Այդ երկրների հետ կարող ենք մենք դաշնակցել, այսպես ասած, այսինքն այդ մեր շահերը համընկնում են այդ երկրների շահերի հետ։ Իսկ հիմա ռենսկապային մեր, այսպես ասած, ռազմական եւ ոչ միայն ռազմական, տնտեսական բարեկամը, այսպես ասած, հա, դաշնակիցը Ռուսաստանն է հանդիսանում եւ մենք սխալ ճանապարհով ենք գնում հետեւաբար, այսինքն մենք ուզում ենք, որ մեր դաշնակիցը անի այն, ինչ իր շահերին հակասում է, չի անի նման բան, պարզը Ռուսաստանը առաջերտին իր շահերը պետք է առաջնորդի հարավային Կովկասում, հետեւաբար մեզ նման դաշնակից պետք չէ ուղղակի։ Այս պահի դրությամբ Կրեմլյան Ռուսաստանը, երբ որ այն ինչ որ մի բան իրավիճակ փոխվի, հնարավոր է Ռուսաստանի շահերը փոխվեն, այդ ժամանակ հնարավոր է Ռուսաստանի հետ ինչ որ դաշնակցություն, բայց այս պարագայում հնարավոր չէ ոչ մի ընդհանուր շահ չունենալ ինչ որ մի երկրի հետ համագործակցել, ուղղակի որ ռուսներն են հայերի մեջ, մեր մեջ շատ տարածված է, որ բայց ռուսը մեր բարեկամն է, ռուսը չլինի, թուրքը մեզ կուտի, այդ իմ կարծիքով դա մնացել է սովետական, այսպես ասած, մտածելակերպից, որ կարծատիպեր են, կարծատիպը սերնդեսերում դանցել է մարդկանց, հասկանալի է այդ ամեն ինչը, բայց պետք է արդեն ավելի լայն մտածել մարդիկ, հասկանան, որ երկրների շահերը միջանձնային շահեր չեն, այսպես մարդիկ իրար հետ հարաբերվում են, դա շահերի, այսպես ասած, կամ բախում է լինում, կամ շահերի, այսպես ոնց ասեմ, շահերը համընկնում են կամ բախվում են, ուրիշ բան չի կարող լինել, հետևաբար ընդդեմ ծնվում է դաշնակից է, թե դաշնակից չէ տվյալ պետությունը։ Համաձայն եմ, Պետո ջան, իհարկե հաշվարկների եւ իրողությունների վրա պետք է քաղաքականությունը կառուցվի, ոչ թե այսպես երազանքների կամ ֆանտազիաների։ Այսօր մենք շատ հստակ այդ ամեն ինչը տեսնում ենք, որ իրենք ռուսների դեպ չեն թաքցնում, իրենք ասում են, որ Թուրքիան իրենց բարեկամ երկիր է, իսկ Ադրբեջանը ռազմավարական գործընկեր է եւ փաստաթղթեր են ստորագրում, ու մեզ էլ քո նշած երկրներից Հունաստանը, Եգիպտոսը, Միացյալ Էմիրություններ, շատ այլ երկրներ, արաբական այդ երկրների շրջանակից առաջարկել են հակաթուրքական կոալիցիային դիմանալ եւ շահերի համադրում։ Հակաթուրքական կոալիցիա պետք է միանան ուղղակի։ Բարի, Պետո ջան, այ քո խոսքում անվտանգային կոմպոնենտի մասին, որ խոսեցիր, ասացիր, որ տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառումը 5-րդ սերնդի, այս նոր սերնդի պատերազմներում շատ կիրառվում է եւ ապագայում ավելի է կիրառվելու։ Եթե ունես դու տեղեկություններ կամ պատկերացումներ, խնդրում եմ մի փոքր ավելի մանրամասն ինչպես ես պատկերացնում, այլ մեր ռազմական արդյունաբերության ու սպառազինման մեջ կիրառումները, սկսված կառավարումից, չէ, ոնց հասկանում եմ, մասնագիտական կառավարում է պետք, եւ այն միջոցներից, որը մենք կարող ենք ինքներս ստեղծել կամ համատեղ ստեղծել այլ պետությունների հետ։
Արդեն իսկ նման բաներ կան, որ մենք չունենք, այսինքն աշխարհը օգտագործում է նույն ռուս-ուկրաինական պատերազմում արդեն օգտագործվում են ու Արցախում է օգտագործվել Ադրբեջանի կողմից։ Անընդհատ թրչող սարքերը օրինակի համար, որ դա էլ է հանդիսանում տեղեկատվական տեխնոլոգիաների նորամուծություն 5-րդ սերնդի պատերազմներում կիրառելիս ենք, որը որ մենք բավարար քանակությամբ չունենք։ Նախ մենք արտադրություն այդ ունեինք, կարծեմ շատ քիչ արտադրանքեր, որ նույնիսկ ինչ-որ բանի պետք, ու կա արտադրություն, բայց գործնական նշանակության չէին։ Հա, գործնական նշանակության չէին, կա նկարող ATS-ներ, գիտեմ, բայց չկան հարվածող, հա, հետախուզական ATS-ներ, բայց չկան հարվածող ATS-ներ, դա մեկ։ Երկրորդը կա հակաօդային պաշտպանության նոր համակարգեր, տեղեկատվական տեխնոլոգիայի շնորհիվ, որ օրինակ օգտագործվում են, օրինակ Իսրայելում կա նման հակաօդային պաշտպանություն, ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցներով։ Այո, այո, Իսրայելը վերջին հարվածներից հետո, եթե հիշում եք, Պաղեստին Իսրայել բախում եղավ, եւ Իսրայելի հակաօդային պաշտպանությունը այնպես հզոր էր, որ Պաղեստինի գերհզոր հարվածները չէին հասցնում նպատակին, այսպես ասած։ Մարդիկ զգում էին, օդային տագնապը լսում էին, բայց հարվածը նպատակին չէր հասնում, հա, երկաթե գմբեթը աշխատում է, իրենց հակաօդային պաշտպանությունը հենց այդպես էլ կոչվում են։ Այդ համակարգերը պետք է ներդրվի, այնուհետև իմ կարծիքով այնքան բան կա աշխարհում, որ մենք չենք օգտագործում, Հայաստանում չկա այդ զենքերից, որ ուղղակի այսպես ասած copy-paste անելը, թե գուս copy-paste է, թե անես այդ զենքերը Հայաստանում ունենաս, դա լիարժեք բավական է անվտանգային անկախություն ձեռք բերելու և գերհզոր համակարգ ունենալու համար։ Իսկ օրինակ կան երկրներ, որ դու պատկերացնում ես իրենց հետ ավելի հեշտ կլինի համագործակցել եւ համատեղ այդպիսի մեթոդներով սպառազինել կամ ասենք զարգացնել, որ հետո ռազմական արդյունաբերությունը վերցնի եւ դնի ավելի մասսայական արտադրության մեջ։ Իհարկե կան այդպիսի երկրներ, մեկ օրինակ կբերեմ, միայն Ամերիկայի Միացյալ Նահանգները օրինակի համար։ Հիմա ինչպես տեսնում ենք, մեծ քանակի ռազմամթերք է, ռազմական աջակցություն է ցուցաբերում Ուկրաինային, այո, ամեն ինչով, նույնիսկ մասնագետներ էին ուղարկում այնտեղ, որպեսզի այն ուկրաինացի զինվորներին վարժանքների վարժանքների մասնակցեն ուկրաինացի զինվորները, ուսումնասիրեն զենքերը, նոր տեխնոլոգիաները, որպեսզի կարողանան օգտագործել։ Օրինակ, որ հիմա ասում են, որտեղ էր ԱՄՆ-ն, երբ որ մենք պատերազմում էինք Ադրբեջանի դիմ։ Նախ ԱՄՆ-ն մեզ չէր օգնելու պարզ պատճառով, որտեղ մենք հանդիսանում ենք նրա թշնամու դաշնակիցը։ Ունենք որևէ պայմանագիր, որ պահանջ են, չէ՞։ Մենք չենք կարող ԱՄՆ-ից որևէ բան պահանջել, բայց Ռուսաստանից կարող ենք բան պահանջել պատերազմի ընթացքում։ Հիմա ասում են, ինչու ԱՄՆ-ն չի օգնել մեզ։ Նախ ԱՄՆ-ն, որպես այդպեսին ես լսել եմ, որ ռազմական աջակցության առաջարկ արել է Հայաստանի Հանրապետության վարչապետին անձամբ, առաջարկել, ինչպես, այո, Նիկոլ Փաշինյանը հրաժարվել է, չի օգտագործել այդ հնարավորությունը, եւ պատերազմից առաջ է եղել եւ պատերազմի ընթացքում Մակրոնն էլ է առաջարկել, Ֆրանսիայի նախագահը, եւ նորից Նիկոլ Փաշինյանը հրաժարվել է, պարզ է Պուտինի թելադրանքով։ Միացյալ Նահանգների դեսպան Լինդրեյսին է բացատրել, որ քանի որ դուք հապկանությամբ երկիր եք, դա սահմանափակումներ եւ խոչընդոտներ է առաջացնում եւ նորմալ է, չէ՞, եթե օրինակ մի սենց պարզ օրինակով բացատրենք, ինտերնետ ծառայություն, օրինակ օգտվում ես ինչ-որ X ընկերության ինտերնետ ծառայության պայմանագիր ունես, դու չես կարող Y ընկերությունից նեղանալ, թե քեզ ինչու անվճար ինտերնետ չի տալիս, որտեղ քո պայմանագիրը X ընկերության հետ է։ Նույն ձևով դու իրավունք ունես նեղանալ Միացյալ Նահանգներից, որ քեզ անվճար կամ չեկավ խնդրես, դու գնացել ես։ Մարդկային փոխհարաբերությունները էլ այսպես իրականում հասկանում են, երբ որ ասում եմ, օրինակ, քո ինտերնետ պրովայդերը կամ բջային հեռախոսի տեսինչ ընկերությունն է, ու ռոպեներ քեզ մյուս ընկերությունը հենցնես չի տալու, չէ՞։ Բայց ինչու ես դու Ամերիկայից կամ ՆԱՏՕ-ից ակնկալում։ Չնայած որ Հունաստանի արտաքին գործերի նախարարը Արցախյան պատերազմի ժամանակ եկավ Երևան եւ առաջարկեց, հա, իսկ այսօր մենք տեսնում Հունաստանը ինչ մեծ նշանակություն ունեցող ՆԱՏՕ անդամ երկիր է եւ շատ իդեպ
նորագույն ռազմական տեխնոլոգիաներ եւ զինատեսակներ տրամադրվել են Հունաստանին, Թուրքիայի փոխարեն եւ վերջին տարիներին Իզմիր քաղաքից թուրքական հատուկ մեր դիտողների համար ասում, ՆԱՏՕ-ի գրասենյակը տեղափոխվել է Հունաստան, այլևս Թուրքիայում չէ։ Էս որ իմանամ որ դե այդ օրինակն էլ կարող ենք բերել, օրինակ Հունաստանն էլ Թուրքիան էլ հանդիսանում են ՆԱՏՕ անդամ, բայց ԱՄՆ-ն տեսեք թե ինչպես է զինում Հունաստանին, որ զսպում է այդ արարքով Թուրքիայի ախորժակն է զսպում։ Եթե չզիներ օրինակ այդ քանակի ռազմամթերքով, կարող էր Թուրքիան օրինակ բաղամիսով ինչպես Ռուսաստանը հարձակվեց Ուկրաինայի վրա, նույնպես։ Այո, այսօր օրինակ մենք տեսնում Ֆինլանդիա եւ Շվեդիա օրինակով, ինչպես է Թուրքիան փորձում հոչնդոտել եւ այն որ Թուրքիան այսպես արևմուտքից է ԱՄՆ-ի աջթևն է կամ չգիտեմ եղբայր պետությունն է, դա լրիվ սին ցնդաբանություններ են, շատ կոնկրետ հարցերում, շատ կոնկրետ հաշվարկների հիման վրա է բոլոր երկրների քաղաքականությունը։ Տվյալ դեպքում էլ կա ռուս-թուրքական շահ։ Եվ չի կարելի հեքիաթների եւ հորինված պատմությունների մակարդակում քննարկել։ Լավ, Պետո ջան, այս բաժնում սահմանափակվենք, հիմա գանք մեր ներքին խնդիրներին։ Տեսնում ենք այս մեր օրերին ներկա, որ ինչ որ նախկինում իշխանության եղած, այսպես ցախողած պետությունը այս վիճակին հարցրած ուժեր այսօրվա իրենց շարունակություն իշխանության հետ, այսպես իրեր զուգորդելով պայքար են իբր մղում, ուզում են մեկը մյուսից իշխանություն վերցնի, տեղափոխություններ անի, այ ինչպես որպես ավելի փորձառու երիտասարդ դու խորհուրդ կտայր ու այս վիճակը կգնահատեր ու խորհուրդ կտայր, որ մյուսները ճիշտ կողմնորոշվեն, իրականում որ սա ազնիվ պայքար է, թե կեղծ, մարդիկ կարողանան տարբերել։ Տվյալ պահին փողոց, որ ընդանում է փողոցային պայքարը, քանի որ այնտեղ կան նախկին բարձրաստիճան պաշտոնյաներ, շատ կարկառուն եւ այսպես ասած վատ հիշվող անձինք, ժողովրդի վատ համբավ ունեցող անձինք, քանի դեռ այնտեղ են, իրենք երբեք հաջողության չեն հասնելու, ինչքան էլ Նիկոլո Հանզնեի թեկուս Սյունիքը հանձնի, թեկուս Գյումրին հանձնի, իրենք հաջողության չեն հասնելու, որովհետև ժողովուրդը տեսնում է ովքեր են պայքարում, Ռոբերտ Քոչայան, Սերժ Սարգսյան, Լևոն Երանոսյան, Վալերի Օսիպյան, Արթուր Վանեցյան, այդ մարդկանց ժողովուրդը չի ընդունում, չի ընկալում որպես նախընդդիմություն, քանի որ այսպես ասած իրենց տարիները վերհիշելով հիշում են, որ այս համակարգի ծնողն ու Նիկոլ Փաշինյանն ու ինքը Սերժ Սարգսյանի իրավական իրավահաջորդն է, այսպես ասած։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը, քանի որ ոչ լուստրացիա արեց, ոչ անցումային արդարադատություն կիրառեց, այս մարդիկ դարձան ընդդիմություն իրենց ֆինանսական հնարավորությունների շնորհիվ։ Հիմա այս նախկինները, այսպես ասած, իդեպ ներկաները նախկինների նորից կրկնում եմ, իրավահաջորդն են հանդիսանում, նախկինները չեն կարող որևէ փոփոխություն բերել Հայաստանի, այսինքն եթե նույնիսկ գան իշխանության իրենք, նորից նույն ավելի բիրտ ձևով թալանը շարունակվելու է, ավելի լկտի ձևով թալանելու են Հայաստանը, ավելի հնազանդ կատարելու են Ռուսաստանի հրամանները, Կրեմլից իջեցված հրահանգները, եւ ես օրինակ շատ ընկերներ, շատ ընկերներ չէ, ընկերներ ունեմ, ովքեր որ մասնակցում են կամ հույս ունեն այս շարժման հետ կապված, ես իրենց էլ եմ ասել, մի հատ էլ հրապարակային կասեմ, ուղղակի ինչքան հնարավոր է շուտ հեռացեք այդ շարժմից, այնուհետև թե չէ շատ մեծ հիաստապություն եք ապրելու։ Դուք էլ եք գիտակցում, նամանամատ այդ մարդիկ գիտակցում են, որ Սերգ Սարգսյանը կամ Ռոբերտ Քոչյան լինելով հրապարակում, հենց իրենք են ուշ տալիս Նիկոլ Փաշինյանին, հենց որ այդ նախկին պաշտոնյաները, նախկին ուժերը հեռանան քաղաքականությունից, Նիկոլ Փաշինյանին հեռացնելը 10 օրվա խնդիր է, 10 օրվա խնդիր է, այսինքն եթե ժողովուրդը տեսնի, որ սրանց այլընտրանքը Սերժը կամ Քոչարյանը չեն, իրենք դուրս կգան փողոց եւ կհեռացնեն Նիկոլ Փաշինյանին, այսինքն պետք է երրորդ ուժ այստեղ, երբ որ տեսնի ժողովուրդը, որ այդ երրորդ ուժն է միայն եւ չկա Քոչարյան եւ Սարգսյան, եթե Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը իրոք ցանկանում են, որ ինչ որ բան փոխվի երկրում, լավ բան փոխվի, դեպի լավը գնա, իրենք պետք է հեռանան քաղաքականությունից եւ թողնեն դաշտը իրական այս ընդդիմությանը, ովքեր որ կարող են երկիրը այս ճահիճից դուրս բերել, այդքան բան։
Շատ լավ, Պետո ջան, մի հետաքրքիր հարցել այս առիթով, տեսեք, իրենք Արցախի այսպես դրոշը, որը որ հայկական երագույն դրոշի ինչ որ աղճատված տարբերակն է, ամենտեղ ծածանում են, բայց այսօր աչքովս լրահոսում ընկավ մի երիտասարդ վարորդ, ասում էր, որ այ այդքան որ պայքարում եք Արցախի համար, կարող եք որևէ մեկը գնալ եւ Պուտինին ասել, որ Արցախը Հայաստան է, շատ հետաքրքիր դիտարկում էր, որովհետեւ հենց Պուտինն է, գիտենք, որ անընդհատ մանտրայի պես կրկնում է, որ Արցախը դա Ադրբեջանի անբաժանելի մաս է, չէ՞, ու իրոք եթե աշխարհում մեկը կա, որ Արցախ ուզում է Հայաստանից օտարի, դե Փաշինյանից էլ առաջ, հա՞, չնայած այստեղ Փաշինյանին չենք ուզում որևէ կերպ արդարացնենք, դա Պուտինն է երևի ու Կրեմլյան համակարգը, ու շատ ճիշտ հարցադրում է, այնպես որ գուցե մեր ժողովրդը այս ճիշտ կողմնորոշվելու համար, որ կեղծ է թե ազնիվ, այ հենց շատ լավ խնդիր դնյայի, կարողանում եք Կրեմլին ասեք, որ Արցախը Հայաստան է, ոչ թե եկել եք Երևանում մեզ ուզում եք ինչ-որ բան ապացուցել։ Իրենք միայն մի բան կարող են ասել Կրեմլին, կարող են ասել Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, բաղում կազմում է լինելու, չեն ասում։ Նույն Սերժ Սարգսյանը ասում է, որ կարող է Աբխազիայի պես, օրինակ կարող է լինել Ռուսաստանի կազմում, ինչի՞ չեք ասում, այսինքն Արցախը պիտի լինի միայն Հայաստանի կազմում, ուրիշ ոչ մի երկրի կազմում չի կարող լինել, հա։ Հա, ես էլ կարող եմ ասել, որ Սյունիքը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, եթե Նիկոլը մնա, բայց ասենք վաղը մյուսօր կարող է Ռուսաստանի կազմում լինի, դա չի նշանակում, որ Հայաստանի կազմում է մնալու, եթե Նիկոլը մնա։ Պետո ջան, հաճախ քեզ հետ կամ ազգային պայքարի մասնակից այլ անձանց, հա, եւ առաջնորդների հետ դիտավորությամբ այսպես կեղծ ստահոտ հերյուրանքներ են տարածվում վերջին օրերին էլ քո հետ կապված բանը տարածվել, այսպես, որը նույնիսկ հարկել չեմ համարում, որ դու հերք ես, բայց ինչ կուզես այդ առիթով մեկնաբանել, հա, կամ ասենք, չգիտեմ էլի, դու որոշի ինչպես դրան մեկնաբանությունը։ Ուղղակի այդ լուրերը տարածողին բան չունեմ ասելու, իրականում ասել եմ այն, ինչ որ ասել եմ արդեն Facebook-յան ստատուսի միջոցով։ Մարդիկ, ովքեր ինձ ճանաչում են, գիտեն, որ դա անհեթեթություն է, այդ արշավը սկսվել է, իրականում այդ արշավը իմ դեմ չեն անում, անում են հորս դեմ, փորձում են իմ միջոցով ճնշում գործադրել, իբրև թե ես Նիկոլ Փաշինյանի թիկնազորից եմ, այո, այդ Նիկոլ Փաշինյանի թիկնազորում ես ինչ գործ ունեմ նախ եւ առաջ, եթե ես Նիկոլ Փաշինյանի թիկնազորում լինեմ, Նիկոլ Փաշինյանը հանգիստ չի քնի հաստատ, իմանալով, որ ես իր թիկնազորում եմ, դա մեկ։ Երկրորդը, նախ ես մասնագիտությամբ ծրագրավորող եմ, ինչպես ասեցի սկզբից, եւ հարկ չեմ համարում, այսինքն ինչ պետք է լիներ, որ ես գնայի Նիկոլ Փաշինյանի թիկնազորում աշխատեի, որ այդ Նիկոլ Փաշինյանի թիկնազորից ինձ կանչել են, թողնեմ ծրագրավորումը, թողնեմ ՏՏ ոլորտը, գնամ աշխատեմ ախրաննիկ, այսպես ասած, Նիկոլ Փաշինյանի։ Դա անհեթեթություն է։ Երրորդ, ես այդ ֆիզիկական պատրաստվածությունը չունեմ, որ կարողանամ ինչ-որ մեկի թիկնազորում աշխատել։ Նախ թիկնազորում աշխատողը, այն էլ վարչապետի թիկնազորում աշխատողը պետք է լուրջ ֆիզիկական պատրաստվածություն անցած ազնինի։ Ես դա էլ չեմ արել։ Հիմա թե ինչ հիմքով են իրենք այդ լուրերը տարածում, դա չգիտեմ, ուղղակի ծիծաղելի է, այդքան բան։ Լավ, Պետո ջան, մեր ավանդական հարցը վերջում հաղորդման, որն է քո կարծիքով ազգային պետության կարևորագույն հիմքը։ Ազգային պետության կարևորագույն հիմքը նախ ամեն բոլոր ոլորտներում ունենալ անկախություն, թե տնտեսական ոլորտում, թե ռազմական ոլորտում, իշխանությունը պետք է լինի ազգային առաջին հերթին, պետք է կրենք ազգային գաղափարախոսություն, ազգային մեր ներուժը պետք է օգտագործվի ամբողջությամբ նախ պետությունը այս վիճակից հանելու համար։ Իմ կարծիքով ներկա պահի դրությամբ միան ազգային իշխանությունը կարող է այս վիճակից մեր երկիրը հանել։ Լավ, շնորհակալ եմ Պետո ջան այս հարցազրույցի համար։ Սիրելի դիտողներ, հիշեցնեմ, հիմք հաղորդման հյուրն էր Պետո Սեփիլյանը, կհանդիպենք հաջորդ հաղորդման ժամանակ։
բաժանորդագրվեք Dir Media-ի ալիքին։